Մեր պետությունը կարմիր գծեր չունի, իշխանությունները կարմիր գծեր չունեն։ Պատրաստ են ամեն ինչ զիջել, ամեն ինչ տալ, փոխարենը իրենց աթոռներից սոսնձված մնան, այսինքն իրենք պահելով իրենց իշխանությունը, պատրաստ են ցանկացած բանի վրայով անցնել։ Այն բաների, որ մեր համար սրբություն է եւ ինքնության մաս է կազմում։ Այդ ամեն ինչը ոչնչացնելով իրենք այդ մեսիջները ուղղում են, որ տեսեք, մենք պատրաստ ենք ամեն ինչի վրայով գնալու։ Կրկնում եմ, տենց բան չկա։ Փաստերը այնքան շատ են, պատմությունը փոխելու, հայոց պատմությունը Հայաստանի պատմություն դարձնելու, դպրոցական դասագրքերից ուրեմն հանելով նաև մեր եկեղեցու պատմությունը, գիտենք, որ ազգայինի դեմ ինչ մեծ արշավ է գնում, մոռանալ, ուրանալ ամեն ինչ, Արցախ, արժեքներ, ինքնություն, տեսակ, ամեն ինչը, ամեն ինչը։ Եվ ի վերջո նաև կրկնում եմ, թշնամին տեսնելով, որ այս զիջումները, այս ամեն ինչը պատրաստ են, իրենք իրենք կանգ չեն առնելու։ Իրենք միշտ այսպիսի մի նաև խոսույթ կա ադրբեջանական, որ մենք պետք է պահանջենք մաքսիմումը, որ ստանանք գոնե մինիմալը, գոնե մինիմալը ստանանք։ Եվ կրկնում եմ, սա շատ վտանգավոր է, սա կանգ չի առնելու, այս զիջումներին գնալով էլ ավելի կործանարար զիջումների են գնալու, եւ սա փաթեթավորելու են, որ սա խաղաղության դարաշրջանի, խաղաղության, եսիմ ինչի քողի տակ։